Սիրելի դիմորդներ, Երևանի Պետական Համալսարանի Միջազգային Հարաբերությունների ֆակուլտետը մայր բուհի ամենախոշոր և առաջատար ֆակուլտետներից է։ Մեր ֆակուլտետը պատրաստում է բարձրորակ կադրեր միջազգային հարաբերությունների, դիվանագիտական ծառայության, արտաքին հարաբերությունների, Հանրապետության պետական իշխանության մարմինների, ինչպես նաև կառավարական և ոչ կառավարական միջազգային կազմակերպությունների ու առանձին հաստատությունների հետազոտական վերլուծական բաժինների համար։ Մեր ֆակուլտետը ունի 3 բաժին՝ միջազգային հարաբերությունների, քաղաքագիտության և հանրային կառավարում։ Համալրված է բարձրորակ կադրերով։ Ֆակուլտետում աշխատում են 7 գիտության դոկտոր պրոֆեսորներ, 20-ից ավելի գիտության թեկնածուներ։ Մեր ֆակուլտետում ունենք նաև գործող դիվանագետ գիտնականներ, արտակարգ և լիազոր դեսպաներ, դեսպանորդ նախարարներ։ Ֆակուլտետում մեծ ուշադրություն է դարձում օտար լեզուներին։ 2 օտար լեզուների իմացությունն ու ուսումնասիրությունը կարևոր է, այն արձանագրված է դիվանագիտական ծառայության մասին օրենքում։ Մեր ֆակուլտետը համագործակցում է աշխարհի առաջատար համալսարանների հետ։ Ֆակուլտետում ավանդույթ է դարձել հանդիպումները Հայաստանի Հանրապետությունում օտար երկրի արտակարգ և լիազոր դեսպանների, արտասահմանում Հայաստանի Հանրապետության դեսպանների, ինչպես նաև միջազգային կազմակերպությունների կառույցների ղեկավարների, դիվանագետների, քաղաքագետների, անկախ վերլուծաբանների և այլի հետ։ Մեզ մոտ բավական ամուր է համագործակցությունը արտաքին գործերի նախարարության հետ։ Մեր լավագույն շրջանավարտները վերապատրաստում են արտաքին գործերի նախարարությունում, այնուհետև անցնում են աշխատանքի։ Ուրախությամբ ես պետք է ասեմ, որ վերջին մի քանի տարիների ընթացքում արտաքին գործերի նախարարության և դիվանագիտության ծառայության տարբեր ոլորտներում մոտ 30-40% կազմում են մեր ուսանողները։ Մեր ֆակուլտետում աշխուժ է նաև ուսանողական կյանքը։ Ուսանողական գիտական ընկերությունը և ուսանողական խորհուրդը ընդգրկված են ֆակուլտետի բոլոր գործառույթներում։ Մեր ուսանողները ակտիվորեն մասնակցում են նաև միջազգային երիտասարդական գիտական վեհաժողովներին և արժանանում են բարձր մրցանակներ։ Հայաստանի անկախացման հետ միաժամանակ որոշում կայացվեց արտաքին գործերի նախարարության ստեղծման մասին։ Իսկ ինչպես գիտեք, Հայաստանի Հանրապետությունը պատրաստի դիվանագիտական կադրեր գրեթե չուներ, և այդ պատճառով իսկ որոշում կայացվեց նաև ստեղծելու միջազգային հարաբերությունների ֆակուլտետը, որպեսզի կադրեր պատրաստի, մասնագետներ պատրաստի արտաքին գործերի նախարարության համար, և պետք է ասենք, որ այս պայդրությամբ ֆակուլտետը կատարել է իր առաքելությունը, որտեղ նախարարության աշխատակիցների մեծամասնությունը, հատկապես երիտասարդ սերնդի գրեթե 70-80%-ը այս ֆակուլտետի շրջանավարտներն են։ Հիմա արդեն հանդիսանալով միջազգային հարաբերություններ ֆակուլտետի ուսանողուհի, ուզում եմ ուրախությամբ նշել, որ չեմ սխալվել մասնակիտության ընտրության հարցում, և դրանում առավել համոզվեցի, երբ շփվեցի առաջին հերթին ֆակուլտետի դասախոսական անձնակազմի հետ, և երբ սկսեցի ուսումնասիրել մասնագիտական առարկաները հենց համալսարանում և հենց մեծանուն մասնագետների մատուցմամբ։ Երևի ինձ իրավունք վերապահեմ հանդես գալ ամբողջ ֆակուլտետի անունից և հավաստել, որ ֆակուլտետում սովորում են այնպիսի ուսանողներ, որոնք հասկանում և գիտակցում են, ինչ ասել է համալսարանական կրթություն։ Եվ այս ամենին հավելելով նաև պրոֆեսորական և դասախոսական անձնակազմի պատրաստական աշխատանքը, հույս եմ հայտնում, որ այս տարի ևս, ինչպես և նախորդ տարիներին, ֆակուլտետը կտա հիանալի մասնագետներ։